համայնքային ոստիկանության լավագույն տեսուչ, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության Աշտարակի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչ, ոստիկանության լեյտենանտ Հարություն Արտամի Մանուկյանը։ 2011 թվականից եմ ծառայում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում։ Սկզբից նշանակվել եմ Աշտարակի ոստիկանություն որպես պարեկապարեկտային ծառայության դասակի ոստիկան։ Այնուհետև 2019 թվականին ընդունվել եմ ոստիկանության կրթահամալիր քոլեջը։ Ավարտելով նշանակվել եմ ոստիկանության Աշտարակի բաժնում համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչի պաշտոնին։ Ոստիկան ինձ մղել է դառնալ այն հանգամանքը, որ մանկուց տեսել եմ այս համազգեստը, մեծացել եմ այս համազգեստի մեջ, քանի որ ծնողներս եղել են ոստիկանության աշխատողներ, տատիկս, պապիկս նույնպես ուժային կառույցների ծառայողներ են եղել, այս պայմանությամբ եղբայրս է նույնպես ոստիկանության ծառայող։ Այդ հանգամանքից ելնելով որոշել եմ ընտրել ոստիկանի մասնագիտությունը։ Համայնքային ոստիկանությունը առաջի հերթին պետք է լինի համայնքում։ Համայնքային ոստիկանի խնդիրն է լինել իր սպասարկվող տարածքում, շփվել բնակչության հետ, արագ արձագանքել բնակիչների կողմից բարձրացած խնդիրներին արագ լուծում տալու համար։ Ստորաբաժանը ղեկավարից երբ որ տեղեկացա, որ արժանացել եմ լավագույնի կոչմանը, ճիշտն ասած շատ զարմացա, քանի որ կային լավագույնին արժանի շատ ծառայեկիցներ, ընկերներ։ Շնորհակալ եմ նման բարձր կոչմանը ինձ արժանացնելու համար, որը ինձ ավելի շատ պարտավորեցնելու է, ավելի լավ և ավելի որակյալ աշխատանք կատարելու համար։ Հարություն Մանուկյանին ճանաչում եմ շուրջ 2 տարի։ Վստահորեն կարող եմ ասել, վերջինս ինչպես իմ, այնպես էլ գործընկերների կողմից բնութագրվում է դրական հատկանիշներով, աչքի է ընկնում օրինակելի վարքով, ինչպես նաև մեզ և տարածքի բնակիչներին օգնության ձեռք մեկնելու պատրաստակամությամբ։ 2022 թվականի ընթացքում Հարություն Մանուկյանը բարձր կարգապահությամբ կատարել է ղեկավարության կողմից տրված հրաման հրահանգները, ինչպես նաև իր անձնական նախաձեռնությամբ հայտնաբերել է գողության դեպքեր, թմրաշրջանառության դեպքեր, հետախուզվողի հայտնաբերման դեպքեր, ինչպես նաև նախկինում կատարված հանցագործության դեպքեր է բացահայտել։ Հասարակության շրջանում իր կողմից տարված բացատրական աշխատանքների արդյունքում հանձնվել են զենք զինամթերք։ Մանուկյանը կարգապահ է, հարգալից, վայելում է ղեկավարության աշխատանքային ընկերների հարգանքը։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով 2022 թվականի ընթացքում մենք որոշեցինք Մանուկյանին ներկայացնել լավագույն համայնքային ոստիկանի կոչմանը և ներկայացնելով մեր ոստիկանության ղեկավարությունը տվեց իր արժանավուն գնահատականը։